Čeka. Čekaj, zbima. Ձենտերից եմ էր ընգերներկան ընձողթին հասեն ուշկետը, տանան Ստեպան ակեր, առաջողթնություն սուտարվեն հելոտարան վարդինիս հետո բեն ստեղը, ստեղ հեն կրացան ու վիրալություն անում։ Ինչ այլ ասում, երբ է Չգիտեմ։ Սարայինը միշել։ Սարայինը։ Քո մեջ էլ են բարակներից կար, չէ։ Հա։ Արեցես։ Արեցես։ Ո՞նց է։ Ուրաց կարծես։ Դիտանային նայը։ Չէ, բեկորայինը, սա բեկորայինը։ Որտեղ շատ ադիկ դրասկով։ Իմանալով հա։ Դուք որտեղ եք դրանալով։ Ես Մարտակերտից եմ միավորվել եմ Կրասնի բազարը։ Հա։ Մերը վրաց իր բալայանի անվան կամավորական ջոկատն է։ Ալեքսեյ։ Ալեքսեյի որ։ Թե քեզ օր։ Շնորհակալություն։ Հրաշքով կարգվել։ Եք սմերջի կարտետի այն պատիկան կզմերջի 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 կարտետի այն պատիկան կզմերջ